Կար ժամանակ, երբ հասարակական կազմակերպություն գրանցելու համար պետք էր պարտադիր դիմել մասնագետների օգնությանը։ Այժմ ընթացակարգը հեշտացել է, նշում են մասնագետները։ e-register.am կայքում տեղադրված է հիմնադիր ժողովի արձանագրության ու կանոնադրության օրինակը։ Եթե ընտրում եք այս տարբերակը, կազմակերպության գրանցումը կկատարվի երկու աշխատանքային օրվա ընթացքում։ Մաքսիմալ 10 աշխատանքային օր, եթե փաստաթղթերը, հիմնադիր փաստաթղթերը ներկայացնում է տվյալ հասարակական կազմակերպությունը։ Բայց Պետական Ռեգիստր Արտարադատության Նախարարությունը եւս ընդառաջ գնալով քաղաքացիներին, ուրեմն համակարգով, եթե տալիս ենք նմուշի կանոնադրություն հիմնադիր փաստաթղթերը, երկու աշխատանքային օրվա ընթացքում հասարակական կազմակերպությունը կարող է գրանցվել։ Կա նաև երրորդ տարբերակը. Պետ Տուրքի 10,000 դրամից բացի պետք է վճարվի 60,000 ու կանոնադրությունը կգրվի պետ ռեգիստրի մասնագետների կողմից։ Նախկինում հասարակական կազմակերպություն գրանցելու համար պետք էր նաև հասնել մայրաքաղաք։ Հիմա ամեն ինչ ավելի մատչելի է դարձել մարզի բնակիչների համար։ Նոր գործառույթները ներդրելով, հիմա քաղաքացիները կարող են իրենց մարզերում դիմել համապատասխան տարածքային գրասենյակներ, իրենց փաստաթղթերը, հիմնադիր փաստաթղթերը ներկայացնելով հասարակական ռեգիստրին, տվյալ տարածքում էլ Երևան գնալու կարիքը տվյալ դեպքում պետք չի։ e-register.am արցանստիրույթում հնարավոր է նաև ստուգել ձեր կազմակերպության ընտրված անունը, արդյոք զբաղված է կամ ասոցացվող տարբերակ կա թե ոչ։Ավելացել են երիտասարդների հետաքրքրվածությունն ու մասնակցությունը հասարակական կազմակերպություններ ստեղծելու գործում։ Դա փորձի փոխանակման անձնական, մասնագիտական ու իրավական գիտակցության աճի մասին է խոսում։ Դրանք իրենց ազդեցությունը թողնում են նաև երկրի ներքաղաքական վիճակի վրա, նշում է իրավաբան Վանուհի Կասպարյանը։ Այդ տեսանկյունից եթե դիտարկեմ, ապա այո, Հայաստանում հասարակական կազմակերպությունների որակական մակարդակը կարելի է միջինից մի փոքր անգամ ավել գնահատել համեմատած մյուս երկրների։ Այն, որ հիմա ավելի մեծ է երիտասարդների հետաքրքրվածությունը հասարակական կազմակերպությունների ոլորտի հետ կապված, վկայում են նաև քաղաքացիական հասարակության կառույցների հզորացման դպրոցի շրջանակներում Գյումրու Սախարովի կազմակերպված դասընթացում մասնակիցների ակտիվությունն ու մասնակցությունը։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։